Ուղղակի շնորհակալ ենք Հիսուս։ Շնորհակալ ենք Հայր։ Շնորհակալ ենք Սուրբ Հոգի։ Պարզապես շնորհակալ ենք։ Ու չկան ուրիշ բառեր, որ կարող ենք հիմա գտնել, որ արտահայտենք մեր գովասանքը քեզ, Տեր։ Ով բարձրյալ Արքա, մենք օրհնում ենք քեզ։ Ով ողորմության Տեր, դու ու միայն դու ես, որ գործում ես մեզանում խորհրդավոր ու անպատմելի գործեր, նրանք այնքան փառավոր են, այնքան հրաշալի ու անթիվ։ Տեր դու ես, որ մեզ խաղաղություն ես պարգևում մեր տկարություններից ու հանգիստ ու վերականգնում ես տալիս մեզ մեր հոգնած մարմիններին։ Մենք գոհանում ենք Տեր քեզանից, որ դու չվերջացրիր ու չվերացրիր մեզ մեր հանցանքներում ու մեր մեղքերում, այլ մարդկանց հանդեպ քո առատ ու անսահման սիրո պատճառով դու վերստին կենթանացնում ես մեզ ամեն հուսահատությունից, որպեսզի մենք իզորու լինենք երկրպագել քո մեծությունը, Տեր։ Ուստի այսօր մենք դիմում ենք քո անսահման բարությանը։ Մենք խնդրում ենք քեզ այսօր լուսավորիր մեր հասկացողությունը։ Մենք խնդրում ենք արթնացրու մեր միտքը թմրության, ծուլության ծանր քնից։ Բաց արա մեր բերանը ու լցրու այն քո գովասանքով, որպեսզի մենք անդադար առանց հոգնելու երկրպագենք ու աղոթենք քեզ միակ Աստծուն, փառավորված ամենուր, ամենով, հավիտենական Հորը, միածին Որդուն, կյանք տվող ու ամենասուրբ Հոգուն։ Ուրեմն թող գա քո արքայությունը, այն թագավորությունը, որ չունի սկիզբ, բայց հավերժ ու հավիտյան, հաստատված է հավիտենականության մեջ։ Օրհնյալ ես դու, օրհնյալ ես դու, օրհնյալ ես դու, Հայր, Որդի և Սուրբ Հոգի։ Ամեն։ Ծննդոց 2-րդ գլուխ 15-րդ խոսքից կկարդամ։ Եվ Եհովա Աստվածն առավ մարդը, դրեց Եդեմի պարտեզում, որ նա նրան մշակի և պահի։ Եհովա Աստվածը պատվիրեց մարդուն ասելով. պարտեզի ամեն ծառից համարձակեր, բայց բարու և չարու գիտության ծառից մի ուտիր, որովհետև նրանից կերած օրդ մահով պիտի մեռնես։ Եվ Եհովա Աստվածն ասեց, 18-րդ խոսք. լավ չէ, որ մարդը մենակ լինի։ Նրան նման մի օգնական շինեմ իրեն հարմար։ Եվ Եհովա Աստվածը շինեց հողից, բոլոր դաշտի կենդանիներից երկրի բոլոր թռչուններ բերեց Ադամի մոտ, տեսնի, թե նրանց ինչ անուն կկոչի, եւ ամեն ինչ որ Ադամը շնչավոր կենդանին կոչեց, նա է նրա անունը։ Եվ Ադամը բոլոր անասուններին, երկնքի թռչուններին, դաշտի գազաններին անուններ դրեց, բայց Ադամին իր նման մի օգնական չգտնվեց։ Հիշենք 18-րդ խոսքում Աստված ասել էր. լավ չէ մարդուն մենակ լինել։ 21-րդ խոսք. Եհովա Աստվածը մի խորքում բերեց Ադամի վրա, եւ նա քնեց նրա կողի ոսկորներից մեկն առավ, նրա տեղը միս լցրեց։ Եհովա Աստվածն այն կողի ոսկորն, որ Ադամից վեր էր առել, մի կին շինեց։ Նրան բերեց Ադամի մոտ եւ Ադամն ասեց. սա հիմա ոսկրը իմ ոսկրից եւ մարմինը իմ մարմնից։ Սրանք կկոչեն կին, որ կոչվում է կյանք։ Մինչ անդրադառնալ այս խոսքին, կուզեմ ձեզ հետ կիսվել վերջերս այն հոլովակը, որ հանդիպեցի ինձ YouTube-ում, դա ուղղակի ինտերնետային կայք է, որտեղ հիմնականում վիդեո տարբերակով հոլովակներ են լինում։ Մի հովիվ, ոչ հայ, ամերիկացի հովիվ, իր հեռախոսով հենց այդպես նկարահանել էր հոլովակ, որտեղ կարծես հուսահատ ինչ-որ կոչ էր անում բոլորին, նա իր մեքենայի մեջ էր, երթևեկում էր ու այդպես նկարում էր տեղանքը։ Ես ինքս անձամբ ճանաչում եմ այդ հովիվին, առիթ եմ ունեցել նրա հետ հանդիպելու ու գիտեմ, որ նա առողջ վարդապետություն է քարոզում։ Ու նա այդ տեղանքը, որով շրջում էր մեքենայով, ցույց էր տալիս, որ այնտեղ կային մզկիթներ, 1 կամ 2, եւ կային շատ եկեղեցական շենքեր նաեւ։ Ու այդ հուսահատ ձայնը, այդ հուսահատ դեմքը նրա, ես չեմ կարողանում մոռանալ, եկեղեցիները դատարկ էին։ Ավտոկայանատեղիները դատարկ էին։ Ու այդ պահին նա հեռախոսի այդ կամերան պահում է մզկիթի տարածքը,
մեքենաների համար տեղ չկար, լեփլեց ունեին։ Ու խնդիրը նրանում է սիրելիս, որ սա Ամերիկայի պատկերը չէ, սա քրիստոնեության այսօրվա դեմքն է, ցավալիորեն, մզկիթները լիքն են, բայց դա չէր, ի դժբախտությունից դա չէր ամենացավալի պատկերը, ես գնացի մեկնաբանությունների բաժինը, ու այնտեղ ոչ քրիստոնյաները և հատկապես մահմեդականները ծաղրը ուղղակի սահման չէր ճանաչում։ Մոտավորապես նմանատիպ խոսքեր էին, դե այդպես պիտի լինի, բա ինչ պիտի լինի են ժողովրդի վիճակը, որ հավատում են մեկին, ով ինքը իրան բերեց խաչից կախեց։ Որովհետև դուք սուտ բաների հետևից եք գնում։ Մեկ ուրիշը գրում է քրիստոնեությունը սպառել է իրեն։ Քրիստոնեությունը անհետաքրքիր է իր հետևորդներին։ Քրիստոնեությունը պետք է վերանայի իր դոկտրինաները, երրորդությունից մինչև խաչելություն ու մինչև հարություն ու հավիտենական կյանք։ Իսկ մեկ ուրիշ ընդհանրապես գրել էր «Էտա ձեր Հիսուսը», ասում եք ինքը Աստված է։ Ու ես չեմ կարող բացատրել, թե ինչ աստիճան էի կիսում այդ հովվի ցավը, որովհետև դա մեր իրականությունն է այսօր, սիրելիներս։ Մենք հռչակում ենք, դավանում ենք, մենք հավատացնում ենք բոլորին, որ մեր Աստված ճշմարիտ է ու ճիշտ ենք անում, բայց մեր ապրելակերպը, բայց մեր եկեղեցուց բացակայելու պատճառաբանությունները, արդարացումները, ու մենք ասում ենք, դե Աստված կհասկանա, Աստված հասկանում է։ Ուղղակի նա նայում է երկնքից ու ասում է, բա իմ որդին, ես իմ ամենալավը տվեցի, դու ինձ քո 2 ժամը չես կարողանում տալ, այդքան դժվար է քեզ։ Դատարկ են մեր ավտոկայանատեղիները, դատարկ են աթոռները, մեր ընտանիքի անդամները եկեղեցի չեն ուզում գալ, ու կարծես ինչ որ անհասկանալի պատճառով նրանց պատճառաբանությունները մեզ համար կարծես ծանրակշիռ են, դե որ մի քիչ ստիպեմ ավելի կհակառակվի։ Ու սա մեր պատկերն է այսօր, իսկ Հայր Աստված նայում է, էլի հասկանում է, բայց իմ որդին ասում է։ Իր արյան գնով նա գնեց եկեղեցին, իմ որդին։ Գիտեք, մեծ մտածողներից մեկը, հայտնի մտածողներից քրիստոնեության մեջ ասում է, մինչ ես կարծում էի, թե ամուր կանգնած եմ, գիտեմ քրիստոնեությունը, տիրապետում եմ ամբողջ գիտությանը քրիստոնեության, ու անգամ քրիստոնյա եղբայրները իմ մեջքին են։ Ես նույնիսկ փորձում էի 10 րոպեով առաջ անցնել այդ ճշմարտության մեջ, հանկարծ ինքս ինձ հայտնաբերեցի, որ մի բան էլ 1800 տարով հետ եմ ընկել։ Ու այդ ամբողջ ընթացքում Մարի եկեղեցին անառակ որդու հոր նման սպասում էր իմ վերադարձին։ Բացենք միասին Հուդայի թուղթը։ Հուդա առաքյալ, ոչ Իսկարիովտացին։ Հուդա առաքյալի թուղթը 4-րդ խոսքում ասում է, որովհետև մի քանի մարդիկ ներս պրծան, որոնք առաջուց հաստատված էին Սունյաց դատաստանի համար ամբարիշներ, որ մեր Աստծո շնորհքն անառակության դարձրին։ Մարդիկ, ովքեր մեզանում են, մարդիկ, ովքեր մեր մեջ են, բայց մեզանից չեն։ Ովքեր Աստծո շնորհքը անառակության վերածեցին։ Չէ, մենք անառակ չենք։ Անառակ որդու առակը մեր մասին չէ, որ դա
վատ կյանքով ապրող ոչ քրիստոնյա անհավատի մասին է, երբ Հիսուսը պատմեց, որ ինչպես էր անառակ որդին վերադառնում, հիշում եք, բայց Հուդա առաքյալը մեզ ասում է մեր մեջ են իրենք։ Շատ հնարավոր մեզնից հենց մեկն է, ով Աստծո շնորհքը անառակության է փոխում։ Մի պահ հիշենք այդ առակը։ Կան քարոզիչներ, ովքեր ասում են դա հոր մասին առակ է, կամ մյուսներով ասում են կույր սիրո մասին առակ է, բոլորը ովքեր հավատում են, որ Աստվածաշունչը բացարձակ ճշմարտություն է, ասեք ինձ հետ ամեն։ Ամեն։ Աստվածաշունչը այն կոչում է անառակ որդու վերադարձը։ Կարճ սյուժեն հետևյալն է. հայր, ով ունի երկու որդի, եւ օրերից մի օր կրտսեր զավակը գալիս է, հորն ասում է. Դուր իմ ունեցվածքը, այն ինչ ինձ հասանելիք է, որ ես գնամ, այսպես նուրբ ասեմ, գլխից իմ ճարը ինքս տեսնեմ։ Ու Աստվածաշունչը մեզ ասում է, որ նա գնում է հեռու երկիր, ընտրում է սխալ շրջապատ, վատնում է սխալ կերպով իր ունեցվածքը, հարբեցողների եւ անբարոյականների հետ է անցկացնում իր կյանքը եւ ավարտում այն խոզրի հետ մի ամանից ուտելիս, երբ ինքն իրեն գալով ասում է ավելի լավ է գնամ հորս մոտ, գոնե նրան ծառա լինեմ։ Սա պատմություններ եւ հայրը ներում ու ընդունում է նրան։ Ու մենք կարծում ենք, դե մեր ինչ կապ ունի դա։ Դե անառակ որդին տեսեք ինչ կյանքով ապրեց, դրա համար էլ անառակ էր, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ դուք ինձ մի քանի րոպե տաք, ես կապացուցեմ, որ նրան անառակ չդարձրեց իր այդ կյանքը։ Կրտսեր զավակին անառակ չդարձրեց, որ այն փաստը, որ ինքը վատնեց իր գումարները, դա նրան դարձրեց անմիտ, անխոհեմեկ, ով չգիտի ինչպես տնօրինել ունեցվածքը։ Նրան անառակ չդարձրեց նաև այն փաստը, որ ինքը սխալ մարդկանց հետ էր, խաղամոլների ու հարբեցողների հետ էր։ Դա ընդհանրապես ցույց էր տալիս, որ ինքը չի կարողանում զանազանել մարդկանց, որովհետև չար ընկերակցություններն ապականում են բարի վարկը, նույնիսկ ամենասուրբ մարդուն։ Ուրեմն այն փաստը, որ ինքը պոռնիկների ու շնացողների հետ էր անցկացնում, դա նույնպես սկիզբը չէր իր անառակության, դա իրեն դարձրեց շնացող, դա իրեն դարձրեց պոռնիկ, բայց այդտեղից չէր սկսել իր անառակությունը։ Բացատրություններից մեկը անառակություն բառի սիրելիս այսպես է հնչում. ցանկացած մեղք, ցանկացած մեղք, որ գործվում է առանց ամոթի զգացողության, անառակություն է։ Այն, որ նայում է մարդու աչքերի մեջ ու բացահայտсут է խոսում, ինքը վարպետ է սուտ խոսելու առանց ամաչելու, դա անառակություն է։ Այն, որ եկեղեցում կանգնած մտքում չար բաներ ենք մտածում կողքինի հանդեպ, այն, որ հաշվում ենք գումարները, այն, որ մտածում ենք դե այսօր ինչ սուտ մտածեմ, որ մի քիչ նենց իսկական սուտ լինի, որ այսօր չգնամ եկեղեցու առանց ամաչելու, որ հայրը նայում է, որ երկնքի այդ ամբողջ բազմությունը նայում է մեզ, դա անառակություն է։ Կրտսեր որդու անառակությունը սկսվեց այն պահից, երբ նա կանգնեց հոր առաջին ու ասեց դուր ինձ իմ ունեցվածքը, շնորհքը, հոր շնորհքը, դա իր բարի աչքերի, սիրուն աչքերի համար չէր, որ ինքը ուներ այդ ունեցվածքը, որտեղ Աստվածաշունչն ասում է բարին ժառանգություն է թողնում, դա հայրն էր կուտակել։ Եբրայեցիների թուղթը մեզ ասում է, որ կտակը ուժի մեջ է մտնում այն ժամանակ, երբ կտակարարը մեռնում է։ Մահ պետք է տեղի ունենա։ Այսինքն նա կանգնեց իր հոր առաջին առանց ամաչելու, ասեց դու մեռած ես, ես քեզ թաղեցի, հիմա իմ ժամանակն է։ Այ այդպես սկսվեց նրա անառակությունը։ Այ այսպես մեզանից ամեն մեկը, մենք, մեր կողքինը, մեր ընտանիքի անդամը, Աստծո շնորհքը փոխում ենք անառակության։ Դե մենք մտածում ենք, դե որ շնչում եմ, ես ունեցվածքն ունեմ, ես աշխատանքն ունեմ, ես կարողությունը, առողջությունն ունեմ, դե այդքան աղոթում եմ, Բա այդքան տասանորդ եմ տալիս, բա չլներ, չէ, կարող էր չլինել։ Ստեղծվածը չի ասում ստեղծողին ինչու, ինչպես։ Նա ասում է ես անում եմ այն, ինչ ուզում եմ, դու ես ինձ հարցնողը, ուր էիր դու, երբ ես երկրի սահմաններն էի դնում։ Ու մեր բարի գործերը չեն սիրելիս, որ շնորհք են տալիս մեզ։ Մենք, եթե բարի գործերով ներ ամեն մեկը կհպարտանար, խոսքն ասում է, բայց դա շնորհքով է, հավատքի ձեռքով, որ ոչ ոք չկարողանա հպարտանալ։ Մենք արժանի չէինք, նա մեզ արժանացրեց, դա իր շնորհքն է, զուտ, որ ես ու դու այսօր այստեղ ենք, բացառապես։ Հավատքը ինքը արտադրում է, այսպես ասած, բարի գործեր, բայց բարի գործերով երբեք չենք կարող մենք հավատքի գալ։
Ինչպես կաթից մենք կարող ենք ստանալ կարագ, բայց կարագից կաթ չենք ստանա։ Այդ նույն կերպ մենք կանգնում ենք հոր առաջին ու այնպիսի բառեր է օգտագործում Հուդա առաքյալը 8-րդ խոսքում ասում է մարմինը պղծում են, տերությունը անարգում են, փառքը հայհոյում են։ Սիրելի, սա մեր մասին է։ Քանի դեռ քո կողքին նստարանը դատարկ է, սա մեր մասին է։ Քանի դեռ մենք մտածում ենք, դե լավ, կնունք, ծնունդը առիթ է, հիմա ոչինչ, որ ես մի անգամն է բաց թողեմ, սա մեր մասին է։ Իսկ եթե քեզ կանգնեն ու ասեն, ինչի ամեն անգամ այդ օրը դու չես լինում կնունքի, ծնունդի, հարսանիքի, ես ինչի չես մտածում, որ ընկերներդ կնեղանան, բարեկամները կնեղվեն, ոչինչ, կարևորը դա իմ Հիսուսին չի կպնում։ Ինչպես անարգեմ տերությունը։ Մենք Հիսուսի եղբայրներն ենք։ Ու հենց այս խոսքի վրա ինքան հատկանշական է, որ հենց Հուդա առաքյալն այս մասին գրում։ Սիրելիս, Հուդա առաքյալը կրկնում եմ նորից, սա Իսկարիովտացի Հուդան չէր, որ մատնեց Հիսուսին, սա Հիսուսի առաքյալն էր։ Ու նա եւ Հակոբոսը նրանք Հիսուսի հարազատ եղբայրներն են։ Հիսուսի միսն ու արյունն են, նույն մորից։ Եթե կա բոլոր առաքյալների մեջ որևէ մեկը, որ կարող է ասել, ասենց մի քիչ ավելի հպարտանալ, որ ասի Հիսուսը իմ մեծ աղբերն այդ իրանք են։ Այդ Հուդա առաքյալն է։ Այդ մենք ենք, որ որդեգրված ենք, իրանք հարազատ են։ Ու ինքը ընդամենը մի թուղթ է իր բոլոր գրածներից տեղ գտել Աստվածաշնչում ու խնդրում եմ լսիր։ Թե ոնց է սկսում ինքը իր թուղթը, պատահական չի։ Հուդա առաքյալ, առաջին խոսքից, Հուդա, Հիսուս Քրիստոսի ծառա։ Եվ Հակոբոսի եղբայր։ Վաու։ Ծառա։ Բայց ինքը լիիրավ նրա եղբայրն է։ Բայց չի համարձակվում անարգել տերությունը, սիրելիս, Տերն ունեցողն է ծառա։ Եթե մենք չենք ուզում ծառա լինել, եթե մենք չենք ուզում մեկը մեզ ասի լավ չի, ես ինչ են, մեկը նենց, մեզ պետք չի այդ տերությունը, ինչպես ենք մենք ասում, մենք ծառա ենք նրան բարձրալին։ Եթե այդ նույն Աստծո կողմից դրված առաջնորդությունը, տերությունը մենք անարգում ենք, իսկ Հուդան ասում է, ես նրա ծառան եմ։ Եվ այսպես Ծննդոց 2-րդ գլուխ Աստված ստեղծում է ամեն բան կատարյալ, առաջի խոսքից սկսված, ստեղծում է երկինք, երկիր, բուսականություն, մարդուն է անգամ ստեղծում, ասում է լավ է, շատ լավ է, ընտիր է, բարի է ու հանկարծ այդ կատարելության միջավայրում Աստված գտնում է մի բան, ասում է լավ չէ մարդուն մենակ մնալ, ասում է նա։ Ու տարիներ շարունակ այստեղը գործածվում է միայն ամուսնության վերաբերյալ, որ լավ չէ մարդուն մենակ մնալ, ավելի լավ է երկուսը, որովհետև եթե երկուսը միասին են, մեկը որ վայր ընկնի, մյուսը կբարձրացնի, իսկ եթե մենակով է մեկը ընկնի, մյուսը չկա, որ վեր բարձրացնի, այս երկու խոսքը կարծես լրացնում են իրար, բայց սիրելիս, Աստվածաշունչը երբեք միակողմանի չի եղել ու չի կարող լինել, այն խորն է ու այն բարձր է։ Ու ասում է լավ չէ մարդուն մենակ մնալ։ Ու այստեղ հարցը ընդհանրապես չէր կարող լինել Ադամի մենակության զգացողության մասին։ Հասկանում եք, որովհետև Ադամը ստեղծվել էր կատարյալ միջավայրում։ Նա առնչվում էր կատարելության հետ, նա ինքը կատարյալ էր ստեղծված ու ինքը շփվում էր կատարյալ Աստծո հետ։ Նա երբեք առիթ չէր ունեցել որևէ մեկ ուրիշ նմանատիպ անգամ կատարյալ ինչ որ մեկի ներկայությունը վայելելու, որ հիմա էլ նրա բացակայությունից իրեն լքված զգար։ Նա չէր տեսել դա, նա չէր կարող իրեն լքված զգալ։ Մեկնաբանություններից մեկն ասում է, որ այնքան կատարյալ էր ամեն ինչ, որ Ադամի սիրտը այսքան էր պակաս հպարտանալուց։ Որովհետև նա կատարյալ էր, նա պսակն էր արարչագործության։ Նա ինքն էր տիրում ամենի վրա, ու միայն Աստված էր իրենից բարձր։ Ու Աստված տեսավ ու ասաց չէ, լավ չի։ Ես եմ ստեղծել քեզ, ես եմ արարել, ես եմ նկարազարդել քեզ, բայց կա մի բան, որ լավ չէ։
Ու ասում է նա խորքում բերեց նրա վրա ու նրա կողոսկրից ստեղծեց հարմար ամենահարմար օգնականը իրեն, որ հիշեցնի, որ օգնի, որ մխիթարի, որ լինի այնտեղ, որտեղ ինքը պետք է լինի, հարմար, ասում է Աստվածաշունչը, որովհետև լավ չէ մարդուն մենակ մնալ, լավ չէ, ու սրանից հազարավոր տարիներ հետո Հիսուսը կկանգնի ու իր աշակերտներին կասի, լավ չէ ձեզ համար, եթե ես չգնամ, և որ ես գնամ, օգնականը կգա, մխիթարիչը, ուսուցիչը, սփոփիչը, որովհետև լավ չէ մարդուն մենակ մնալ։ Մեզ պետք է այդ օգնականը, Սուրբ Հոգին, ամենասուրբ Հոգին, կյանք տվող Հոգին, դրա համար ասում է լավ չէ մարդուն մենակ մնալ։ Լավ չէ, սիրելիս, լավ չէ, եթե մենք եկեղեցու փոխարեն լիք ուրիշ անելիքներ ունենք, լավ չէ, եթե մենք ունենք բոլոր պատճառաբանություններն ու արդարացված ենք դա համարում, լավ չէ, երբ մենք տրտմեցնում ենք Սուրբ Հոգուն, լավ չէ, երբ մենք փորձում ենք Աստծուն, լավ չէ։ Գիտեք, Հիսուսը ամենախորհրդավոր պահին, երբ կարող էր ցանկացած մեկ ուրիշին ընտրել, նա կարող էր ընտրել այդ մի քանի տարի ընդամենը սպասեր ու այդ ընտիր տեսակով ընտիր այդ ինտելեկտով Պողոսին ընտրել կամ Հովհաննեսին իր առաքյալներից ու ամենաշատն էր սիրում, բայց ինքը ընտրեց Պետրոսին, երերուն, թույլ, տկար, բռնկուն Պետրոսին, ու ասեց այս սրա վրա եմ կառուցում իմ եկեղեցին։ Այս աշխարհի տիրակալները, նախագահները, իրենց պետությունները, իրենց թագավորությունները ինչի վրա են կառուցում ուժի վրա եւ ուժեղի վրա։ Ու էլի պարտվում են, ու էլի ձախողվում են։ Պատմական քրիստոնեական եկեղեցին կառուցվեց ամենաթույլի վրա։ Որովհետեւ շղթայի ուժը որոշվում է իր ամենաթույլ օղակով։ Հիսուսը վերցրեց այդ ամենաթույլ օղակը ու ասեց դժոխքի դռները չեն հաղթի նրան։ Որովհետև, սիրելիս, որովհետև Հիսուսը մի բան էր ուզում ասել, ես մի բան եմ որոնում, մարդ, թույլ, տկար, բռնկուն, իր բնավորությամբ, իր թերություններով, ինձ պետք է մարդ, ով կկամենա, ով կկանգնի, ով կբարեխոսի, ով կաղոթի։ Ամենալավը հայերենում է հենց հնչում այս բառը, եկեղեցի, եկ եւ եղիցիր։ Եկեղեցին հերվից չէ, եկեղեցին խոսքերը չեն, եկեղեցին բարեգործական հիմնադրամ չէ, սիրելիս հովիվն էլ ծառայողներն էլ իր տնորենը, որ պատրաստ ենք 24 ժամ շաբաթը 7 օր ընդունել աղոթքի կարիքներ, այո, մենք աղոթում ենք կարիքների համար, բայց ոչ որովհետև մենք այդ բարեգործական հիմնադրամն ենք, այլ որովհետև Աստված է մեզ այդպես հրահանգել։ Հիսուսն ասեց անդադար, առանց ձանձրանալու աղոթք արեք, հանգիստ մի տվեք ձեր աչքերին ու արտևանունքներին, աղոթք արեք։ Հակոբոս առաքյալն ասում է տրտմության ու սահատության մեջ ես աղոթք արա, ուրախության մեջ ես սաղմոս ասա, հիվանդ ես, երեցին դիմիր, շատ բան կարող է արդարի աղոթքը ներգործելով, եկ ու եղիցի, որովհետև Հիսուսն ասեց իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի, սիրելիս, եկ ու եղիցի, ունես մարգարեություն, ամենաստվածահաճո մարգարեությունը քո անգամ գրոշ չարժի, եթե դու չես կարողանում այն վառել, եթե դու չես կարողանում այն բոցավառել մի ամենանուրբ ու միգուցե չնչին թվացող, անկարևոր դարձած այդ նյուանսով, աղոթքով։ Զոհասեղանի վրայի կրակը չպիտի մարի, բայց ոնց աղոթքով։ Աղոթքով Հիսուսը կանգնում էր ու կարճ աղոթքով սնունդը բազմահազար էր դարձնում, կարճ աղոթքով դևերին էր հանում, մեռելներին էր հարություն տալիս, ինչպես այդ փոքր աղոթքները արդյունք էին ժամերով Աստծո հետ հաղորդակցության։ Ուրիշ կերպ չի էլ կարող լինել, սիրելիս։ Մայիսի 22-ի երեկոյան Հովև Արտուրի զգացողությունը կտրուկ վատացավ։ Մինչ այդ նա մի քանի օր շարունակ արդեն բողոքում էր
ինքնազգացողությունից, բայց մի քանի ժամվա ընթացքում ընդամենը նա հայտնվեց հիվանդանոցում եւ երբ մենք մտածում էինք տանը նստած, որ կաթիլային կմիացնեն կամ ինչ-որ բան եւ կգնանք նրա հետևից, ամեն ինչ այլ պատկեր ուներ իրականում։ Ու պատմում եմ ես հենց Հովև Արթուրի խոսքերով, նա այդ սայլակի վրա է ու իրեն ասում են ախտորոշում է նշանակում կաթված, սրտի կաթված ու անհապաղ վիրահատություն է նշանակում հենց տեղում։ Ու երբ նրան արդեն մտցնում են այդ վիրահատարան կամ արդեն չգիտեմ սեղանին է, նա նայում է բժշկին եւ բուժքույրին ու ասում է ինձ հեռախոսը պետք, որպես ես զանգահարեմ տանեցիներին։ Բժիշկն ասում է դուք երևի ինձ ձեռք եք առնում։ Մենք սկսում ենք վիրահատություն, պարոն։ Ամեն րոպեն հաշված է, նա արդեն ժամեր շարունակ ցավի մեջ էր, նրա ամեն րոպեն հաշված էր։ Ու նա նայում է բժշկին, ասում է լավ չի։ Լավ չեք անում։ Ու երբ նա դա ասում է, բուժքույրը եւ բժիշկը նայում են իրար, սրած, կապտած։ Ու բուժքույրը ձեռքը տանում է իր այդ խալաթի գրպան ու հանում է հեռախոսը, ու ասում է թելադրեք համարը։ Ու այդ բան անծանոթ հեռախոսը համարից զանգ է գալիս, վերցնում ենք ու ասում է այսպես ինձ վիրահատում են, աղոթքի մեջ եղեք եւ անջատում է։ Մենք սկսում ենք աղոթել 1 ժամ 23 րոպե աղոթքը չէր կանգնում, հետո առավոտյան մենք միայն պետք է իմանանք ժամը 9-ից 10-ից հետո, որ վիրահատությունը տևել է մոտավորապես 1 ժամ 20 րոպե։ Գործ Կառաքելոց 12-րդ գլուխ 5-րդ խոսք։ Պետրոսը բանտում էր։ Հաջորդ նախատեսությունը եկեղեցին աղոթում էր։ Եկեղեցին իր տեղում էր։ Եկեղեցին իր կանչի մեջ էր։ Եկեղեցին իր դիրքում էր։ Միայն այն ժամանակ, երբ եկ եւ եղիցիր, որպես Աստծո տուն, որպես կենթանի տաճար Սուրբ Աստծոն վրա կանչված է Սուրբ Աստծո Սուրբ անունը, երբ վեր են բարձրացվում Սուրբ ձեռքեր սրբության զարդարանքով, բանտի դռները բացվում են, սարերը շարժվում են, տարերքները ենթարկվում են, բնության տարերքները ենթարկվում են, մահը նահանջում է, երբ եկեղեցին մարդիկ շենք չէ, գմբեթները չէ, մարդիկ, ովքեր եկան ու եղիցան ու աղոթեցին, ու Աստված այդտեղ է, որովհետև նրա ականջները արդարի աղոթքին են, որովհետև նա նայում է, նա հետևում է, կլինի մեկը, որ իրեն կկանչի, որովհետև նա ինքը իրեն ընծայել է պատասխանելու այդ աղոթքին, դա իր պատվիրան է, աղոթք արեք անդադար, ամեն ինչում, ամեն ինչի մեջ, ամեն ինչի համար, աղոթեք։ Պետրոս առաքյալը նույնիսկ մեզ թարգմանություններից մեկն այսպես է ասում, արթուն կացեք, որ ի զորու լինեք աղոթել, որովհետև դա այդպես չի ստացվում, եթե մենք չենք վարժեցնում այդ նուրբ արվեստը, եթե մեր հոգին սովոր չէ դրան, եթե մեր հոգին հետ է վարժվել դրանից, մենք քնելու ենք, մենք հոգնելու ենք, մեզ համար դժվար է լինելու անգամ ծոմ պահելու, մենք գտնելու ենք բոլոր պատճառաբանությունները, դե իմ առողջությունը չի ներում, դե շոկա, դե ճնշումս, դե եւ այլն։ Բայց նրանք, ովքեր վարժված են բարին ու չարը զանազանելուն, որովհետև աղոթող մարդը դադարում է մեղք գործելուց, իսկ մեղավորը դադարում է աղոթելուց։ Եկեք խնդրում եմ, հետ դառնանք մեր ծնկներին, հետ դառնանք այն վայրը, որին մենք իրականում պատկանում ենք, որպես եկեղեցի։ Միայն այդ եկեղեցուն դժոխքի դռները չի հաղթի, այդ մեր բոլոր տկարություններով ու թերություններով ու մարդկայնությամբ, որտև Աստծուն մարդ էր պետք, ամենահասարակ, ամենատկար, որտև հենց այդ տկարության մեջ իր շնորհքը ներգործում է։ Ու Եզեկիելում նույն Աստված ասում է, ես մարդ որոնեցի, մարդ, հոգի շունչ ունեցող, ձեռք ոտք ունեցող Հակոբոս առաքյալը կասի Եղիան մարդ էր, ոչ մի արտասովոր բան չուներ, մարդ,
կրքերի ենթակա թերություններով, թուլություններով մարդ աղոտ քարեց, անձրևը դադարեց, հետո աղոտ քարեց այդ անձրևը նորից եկավ անգամ բնության տարերքն է ենթարկվում։ Այդ ինչ զորություն է, այդ ինչ գերբնական ուժ է։ Հարցը ոչ իմ մեջ է, ոչ քո, ոչ էլ մեր խոսքերի, մեր աղոթքի հարցը նրա մեջ է, ով հրահանգել է մեզ, ով մեզ պատվիրել է աղոթելու, ով կանգնած է իր խոսքի ետևում, որովհետև ասում է լավ չէ, որ մենակ լինես, դրա համար է մեզ տրված օգնականը, դրա համար է մեզ տրված Սուրբ Հոգին, որ երբ որ մենք ընկնենք, ու հանկարծ նա մեր կողքին չլինի, որ մեզ վեր կացնի, որովհետև մենք տրտմեցրել ենք նրան։ Բայց լավ է, եթե մենք երկուսով ենք Սուրբ Հոգու հետ, երբ որ մենք ընկնենք նա այնտեղը, որ մեզ վեր կացնի, դրա համար Գիրքն ասում է 7 անգամ կընկնի արդարը, բայց Աստված ամեն անգամ վեր կկացնի։ Ու այդ ինչ 7 անգամ է, այդպես դնելու ենք հաշվենք 1, 2, 3, 4 օրը 7 անգամ, ամիսը 7 անգամ, ժամը 7 անգամ, ահա այդ 7-ը լրացավ, հոպ, Սատանա էսի 8-րդն է գնա հարևանիս մոտ, չէ։ Այդ կատարելության թիվն է խորհրդանշում 7-ը, կատարյալ անգամներ էլ ընկնի արդարը Աստված այնտեղ է, որ վեր կացնի։ Ու խոսքը ոչ իմ, ոչ քո արդարության մեջ է, մեր արդարությունը նրանում է, մեր արդարությունը թաքնված է Քրիստոսում, նա է մեր արդարությունը։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով, ոչ իմ ամեն բանը, ոչ իմ հանգամանքը, ոչ իմ փոքր կամ մեծ պրոբլեմը, ոչ էլ իմ փոքր կամ մեծ մեղքը, այլ Քրիստոսը, որ զորացնում է։ Ամենը միշտ նրա մասին է եղել։ Մենք կապ չունենք այստեղ։ Եղիան մարդ էր, Պետրոսը մարդ էր։ Բայց Աստված նրա վրա կառուցեց քրիստոնեական եկեղեցին, ու այսօր ամբողջ աշխարհը ծաղրում է, բայց դժոխքի դռները չեն հաղթի։ Լավ չէ, սիրելիս, եթե դու մտածում ես, որ այս ինչ մոտիկս, այն ինչ ընկերս չի գալիս եկեղեցի, էլ չգիտեմ ինչ ասեմ, որ մի քիչ անեմ, կարող ավելի հակառակվի, սիրելիս, դու ունես խոսքը Աստծո։ Վարվիր այնպես, ինչպես քո հայրը։ Ուղղակի հասցեագրիր այդ իրավիճակը այնպես, ինչ որ կան նա իր աչքերի մեջ ասա լավ չէ։ Ու մի վախեցիր։ Դու ունես այս խոսքը որպես հեղինակություն քո հետևում, լավ չէ։ Ու երբ որ դու կասես այդ խոսքերը, գնա մտիր քո սենյակ, փակիր քո դուռը ու սկսիր անել այն, ինչ անում է քո հայրը, սկսիր արարել, սկսիր ստեղծել, ոնց աղոթքով։ Բայց այնքան անհույս է իմ իրավիճակը։ Նույնիսկ հույս չկա, նույնիսկ ապացույց չկա, որ մի բան տեղից կստացվի, սիրելիս, հավատքն էլ չերևացած բաների ապացույցն է։ Չերևացած բաների, արարիր։ Ու դու չես դա անողը, այլ հոգին, որ քեզանում է, որովհետև մենք չգիտենք ինչպես աղոթել։ Դա հոգին է, որ ասում է մեզ ինչ աղոթենք, ուրեմն աղոթքան եմ մտքով, աղոթքան եմ սրտով, սաղմոս ասեմ մտքով, սաղմոս ասեմ սրտով ու հոգով։ Նրանով անբարբար հառաչանքներով բար է խոսել լինում ինձ համար Հիսուսը մինչև հիմա բար է խոսում է ինձ ու քեզ համար։ Այդ նույն Հիսուսում տերությունը մենք անարգում ենք։ Այդ նույն Հիսուսում փառքում ենք, հայհոյում ենք։ Այդ նույն Հիսուսը ասում ենք դե կա հասկանա։ Հասկանում է։ Բայց մեր աթոռները դատարկ են։ Բայց մզկիթները լիքն են ու խնջույքի տները լեփլեցուն։ Իսկ մեր սիրո խնջույքները, որի մասին խոսում է Հուդա առաքյալը, լավ չէ մեզ պատճառներ փնտրել, լավ չէ մեզ նեղանալ, լավ չէ մեզ, չգիտեմ, վհատվել, հիասթափվել եկեղեցուց, հարևանից, ինչ որ հավատացյալ քույր եղբորից, առավել եւս Աստծուց։ Լավ չէ փորձել Աստծուն։ Լավ չէ վհատեցնել Սուրբ Հոգուն, նա մեր օգնականն է, լավ չէ մարդուն մենակ մնալ։ Լավ չէ խստացնել մեր սրտերը, երբ լսում ենք նրա ձայնը, որ խոսում է մեզ. «Եկ, եղեցիր»։ Այո, տվել եմ տեսիլք, այո, տվել եմ խոստմունք, այո, տվել եմ երազանք, բա ոնց ես վառ պահելու այդ երազանքը, եթե չաղոթես։
Դա մարելու է, հանգելու է, բան չի մնալու դրանից։ 10 կույսերը բոլորն ունեին ջահեր, բոլորն ունեին այդ երազանք, ասում ես մարգարեություն ունեմ Աստծուց։ Բայց գիշեր եկավ։ Ու հանկարծ այդ յուղը պրծավ, վերջացավ։ Ոնց է զոհասեղանի վրայի կրակը վառ մնալու աղոթքով, ծնկերի վրա աղոթքով, բարեխոսական աղոթքով, խոնարհության, հնազանդության աղոթքով, անձնուրացության աղոթքով, Սուրբ Հոգու աղոթքով, գոհությամբ, շնորհակալությամբ, հավատքով։ Ուրեմն մտիր քո սենյակ ու անկախ նրանից ինչ իրավիճակում ես դու գտնվում, այն իրավիճակը, այն հանգամանքը, որում դու ես, հասցեագրիր այնպես ինչպես կա, սա լավ չէ։ Լավ չէ ու քո հոր նման փակիր այդ դուռը մտիր ու սկսիր աղոթել, աղոթիր այնպես ոնց որ երբեք չես աղոթել։ Աղոթիր կարծես դրանից կախված է քո ամբողջ կյանքը։ Կամ էլ աղոթիր հենց նենց ոնց որ տարիներով շարունակ աղոթել ես, բայց նոր նվիրումով, նոր խոնարհությամբ, նոր հավատքով։ Ու նա որ խոստացել է այդտեղներ, նա այդտեղ է, նա հանդիպելու է։ Նա լսում է արդարի աղոթքը, նա լսում է արդարի կանչը։ Լավ չէ մարդուն մենակ մնալ։ Եթե խոսում ենք աղոթքից անհնար է չանդրադառնալ ևս մեկ մարդու, նրա անունն էր Դանիել, աղոթքի մարդ, օտարության մեջ, ու նա միակ հրյան չէր, որ օտարության մեջ էր, բայց նա այն մի քանիսից մեկն էր ընդամենը, ովքեր իշխանության դիրքում էին գտնվում, սիրելիս, ու հանկարծ օրենք է դուրս գալիս 30 օրով, չաղոթել ոչ մի Աստծուն բացի թագավորից, մեզանից ոչ մեկ ավելի արդարացված պատճառաբանություն չէր կարող գտնել այդ դեպքում չաղոթելու համար, քան Դանիելը։ Աստված իրեն հասցրել էր այդ մեծության ու իհարկե Աստված կհասկանար, եթե ինքը չաղոթեր։ Ինքը այդտեղ էր, որ ծառայեր Աստծո ժողովրդին, բայց ոչ Դանիելը։ Բացարեց պատուհանները թաքցնելու ոչինչ չունեմ, ինչ կամ իր շնորհքով եմ, ոնց իր շնորհքը փոխեմ անառակության, ոնց մտածեմ, որ դա իմ հասանելիքն է, որ դե տենց է պիտի լիներ, ոչ։ Ու նա օրը 3 անգամ գոհությամբ, շնորհակալությամբ ծնկաչոք աղոթքեր անում ու մենք գիտեք միշտ մտածում ենք, որ հեսա աղոթեցի, վերջ սա հարցերը կլուծվի։ Բայց մեկ է բաց ես անում դուռը ու ամբողջ դժոխքը հարթակվում է քո վրա։ Դու ճիշտ ճանապարհին ես։ Հենց այդտեղ է, որ սատանայի հարցը գալիս է, այդ Աստծո կամքներ, Աստված քո հետ էր, այդ ինչ է, դե Աստծո կամքը չի, դե մի հաղորդի, Աստված չի հասկանա։ Հենց այստեղ է սիրելիս, որ ինչպես մի առիթով արդեն նշել ենք, բոլոր առաքինությունների համար կա հանգիստ, բացի մեկից, դա աղոթքն է։ Շատ անգամ մենք այնտեղից դուրս են գալիս ծանրաբեռնված, որովհետև մեկի համար բարեխոսում ենք, մեկ ուրիշի բեռն ենք մեզ վրա վերցրել, որովհետև մեր Աստծո սրտի ցավն ենք կիսում։ Ու նորմալ է, որ ամբողջ դժոխքը հարձակվի մեզ վրա, որովհետև նա գիտի քո աղոթքի, Հիսուսի անունով աղոթքի զորությունը, իսկ դու նա գիտի դրա համար ամեն բան անելու, որ քեզ հետ պահի եկեղեցուց, քո բոլոր առիթներ, կնունկ, ծնունդ, հարսանիք, հիվանդություն սաղ լինելու է հենց այն օրը, որ դու պիտի լինես եկեղեցում 2 ժամ ընդամենը, որովհետև ինքը վախենում է քո Աստծուց, իսկ մենք ոչ։ Որտև ինքը գիտի քո երազանք, քո պոտենցիալը, քո մարգարեությունը, ինքը ամեն ինչ անել է, որ դու քո ձեռքով հետ կանգնես։ Իսկ դու կարող ես մի ճանապարհով դա վառ պահել ու երբ գա հարձակումը, երբ այդ խոսքը, որ սրմված է քո մեջ, երբ գա հարձակումը, դժվարությունը, երբ գան այդ իրավիճակները, ճնշումները, որ գողանան ու խեղդեն այդ խոսքը, այդ հույսը, որ Աստված դրել է քեզան, որ ասում է տալիս եմ քեզ մեծը, նորանորը, բարձրը, անհասանելին, ինքի վիճակի չի լինի դա գողանա, այո կլինի դժվար, այո կլինի ցավոտ, բայց ինքը քեզ հետ կլինի, որովհետև լավ չէ մարդուն մենակ մնալ, իսկ նա քեզ հետ է։ Երբ դու աղոթում ես, երբ դու հաղորդակցվում ես նրա հետ, նրա հոգին է քեզ հետ, նրա սուրբ հոգին, կյանք տվող հոգին, երբ դու մտածում ես, որ վերջ մեռած եմ, այնա գալիս ու կենթանացում է, ասում է, չէ, հələ կա, հələ ճանապարհ ունենք անցնելու։ Դրա համար Հիսուսն ասեց, ձեզ համար լավ է, որ ես գնամ, երբ նա կգա, նա կսովորեցնի, նա կօգնի, նա կմխիթարի,
դա նրա գործառույթն է, նա սիրում է դա անել եւ կհանդիմանի մեղքի համար, արդարության համար, դատաստանի համար, մեղքի համար, որտեվ ինձ չհավատացին, արդարության համար, որտեվ ես հոր մոտ եմ գնում, դատաստանի համար, որտեվ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Սա մեր Սուրբ Հոգին է, ամենասուրբ Հոգին։ Ու առավոտյան թագավորը գալիս է ու երբ արդեն Դանիելին նետել են առյուծների գուբը, սիրելիս դու դուրս ես գալի աղոթքի սենյակից, քեզ թվում է վերջ, պատրաստ եմ սարեր շրջեմ, չգիտեմ, ծովեր ցամաքեցնեմ ու քեզ գցում են առյուծների գուբը, որպես ուտելիք անասուններին։ Ու առավոտյան գալիս է այն մարդը, որ ոչինչ չէր կարող, գիտեք, իշխանությունը այդ պահին լրիվ ուրիշ ձեռքեր մեր, Դանիելը ինքը իր համար ոչինչ չէր կարող անգամ անել։ Բայց գալիս է ու հարցը նույնն է հնչում։ Այն Աստված, որին դու այդքան ծառայում ես։ Այդ Աստված, որ այդքան երգում ես, աղոթում ես։ Այդ Աստվածումով այդքան հպարտանում ես։ Կարողացավ քեզ փրկի։ Ու Դանիելը պատասխանում է. ողջ կաց թագավոր, դու լավ եղի։ Իմ Աստված ինձ հետ է, որովհետև լավ չէ մարդուն մենակ լինել։ Իսկ ես հաղորդակցվում եմ նրա հետ։ Այդ հարցը սիրելիս միշտ հնչելու է, ինչպես այսօր այդ անհավատները ուրիշ հավատքի, այդպես ասեմ, հա, հետևորդներն ասում են, «Էտա ձեր Աստված»։ Ինչ անհետաքրքիր է ձեր կրոնսկի, չեք ուզում գնաք։ Այդ ինչ Աստված է գալիս է, ինք իրան կախում է փայտից։ Էտա ձեր Աստված, ուր է բա քո Աստված։ Պետրոսն էլ էին ասում, բա ուր ասաց, ես Հիսուս ունեմ։ Ու կաղին կանգնեցրեց։ Մոր որովայնից ծնված կաղին, երբ դու աղոթում ես, երբ դու Հիսուս ունես, երբ դու հավատում ես նրան, որ դու աղոթում ես, ոչ թե որ քո ճարտախոսության մեջ է, ոչ որ քո ուժի մեջ է, ոչ որ դու հատկացնում ես այդքան ժամանակ իրան, այլ նրա, ով որ կանգնած է այդ աղոթքի հետևում, ով որ ընծայել է իրեն պատասխանելու այդ աղոթքին, որ տեսնում է, որ դու չես խախտում վաղեմի սահմանանշանները, ով տեսնում է, որ դու հետևում ես, որտեղ Հիսուսն ասեց, նա է ինձ սիրում, որ իմ պատվիրանը պահում է, ո՞րն է իր պատվիրանը, անդադար աղոթք արեք, անդադար աղոթք արեք։ Ու այդ հարցը միշտ հնչելու է, բա ուր է քո Աստված։ Գիտեք, անհնար է, որ փորձություններ չգան, անհնար է, որ նեղություններ չգան, ու հենց առաջինը գալու են հենց մեր կողքի քույր եղբայրներից, եկեղեցուց, առաջինը, որ հենց իրանցից հիասթափվենք, նայում ենք, այս մեկն է չի գալու, դե ինքն էլ չի գալիս։ Ու հատկապես, երբ մեր աղոթքը պատասխան չի ստանում, ուզում ենք թողենք ամեն ինչ ու գնանք։ Շրջվենք, հետ դառնանք, բայց ինչպես Կլայվ Լուիսը կասի, դեպի ում։ Լավ էլի հետ դառնանք, էլի հետ կանգնենք Աստծուց, դեպի ում դառնանք, ով ունի իմ ու քո դարմանը։ Պետրոսն ասում է, հավիտենական կյանքի խոսքերն ունես, ուր գնամ։ Դու ինձ տվել ես երազանք, տեսիլք, խոստմունք, հավատք ու պահելու այդ ամենը մի տարբերակ ունեմ, աղոթք, հաղորդակցություն Սուրբ Հոգու հետ։ Դրա համար սիրելիս Աստված ասում է, ինչպես Դանիելի դեպքում, ինչպես Եղիայի դեպքում, որ նա հրաշալի ու գերբնական ձևով պատասխան է տալիս, ոչ թե որ իրենք գերբնական մարդիկ էին, այլ որտեվ ինքն է գերբնականի Աստված։ Ասում է, սա է իմ ծառաների ժառանգությունը, ու նրանց արդարությունն ինձանից է։ Դրա համար այս աշխարհը կանգնած է ու խառնած գինի է մեզ առաջարկում, ինչպես է ասում խոսքը, ասում է մի արբենակ գինով, այլ լցվեք Սուրբ Հոգով։ Այս աշխարհը մեզ առաջարկում է այդ գինին, խառնած, ասում է եկեք ինձ մոտ։ Այդ գինին կարծես դեղամիջոց է, կարծես ասում է խմի դարդերդ մոռացի։ Խմի, մխիթարվի, ար, խմի ու թեթևացի։ Մի կյանք ենք ապրում, ար, խմի, զվարճացի։ Ոչ մի հարցի պատասխան չունես, երբ, ինչու, ուր ես, որտեղից ես եկել, ուր ես գնում, ար, խմի, հանգստացի։
Ոչ մեկ չարժի, որ վստահես, ոչ մեկ չարժի, որ այդքան պայքարես ու լաց լինես, ար, խմի, ասում է։ Իսկ քրիստոնեության բարձր զոհասեղանի մոտ կանգնած է մեկ ուրիշ կերպար։ Նա էլ ունի իր ձեռքում խաղողի բերքի գավաթը։ Նա էլ է մեզ առաջարկում այդ գավաթը։ Խառնած գինու չէ, դեղամիջոց չէ, հաղորդություն։ Ասում է առեք, խմեք։ Առեք, խմեք։ Սա Աստծո սիրո եւ բարկության կարմիրն է։ Առեք, խմեք, որովհետեւ պատերազմի համար փողերը արդեն վաղուց հնչում են։ Առեք, խմեք։ Սա նոր ուխտի արյունն է, որ թափվեց ձեզ համար։ Առեք, խմեք, ոչ թե որ թմրեք ու ցավը մոռանաք, այլ որ արթնանաք ու զորանաք, որովհետեւ ես եմ զորացնողը։ Առեք ու խմեք, որովհետև ինձ կարելի է վստահել։ Որովհետև ես տալիս եմ պատասխանը, ես գիտեմ որտեղից եք գալիս ու ուր եք գնում։ Առեք ու խմեք, հաղորդակցվեք ինձ հետ, ասում է Հիսուսը։ Նա դարձրեց ջուրը գինի, եւ այդ գինին թմրանյութ չէր, դեղամիջոց չէր, այլ հաղորդություն իր մարմնին ու իր արյանը։ Եվ հենց այստեղ ասպարեզ է բարձրանում պատմության մեջ ամենաաննախադեպ եւ միգուցե հակասական կերպարը, անձնավորությունը, ում Պոնտացի Պիղատոսը կանվանի ակա հոմո, ահա մարդ։ Երբ նա կանգնեց Պիղատոսի կողքին, մարդիկ որոշները նրան Մեսիային անվանում, որոշները նրան փրկիչ, մյուսները բժիշկ, մյուսները բարի, ինչ որ անձնավորություն կամ վարդապետ, այն մյուսներն ասում են սուտասան է, ահա Պոնտացի Պիղատոսը կասի, ակա հոմո, ահա մարդ, որովհետև Աստված մարդ էր փնտրում։ Ընդամենը մարդ։ Այս Հիսուսը, որ իր մարմնի օրերում աղոթք եւ աղաչանք սաստիկ աղաղակով եւ արտասուքով մատուցանում էր նրան, որ կարող էր ազատել նրան մահից, լսվեց իր բարեպաշտության համար, թեև որդի էր։ Չարչարանքներից հնազանդություն սովորեց եւ երբ կատարվեցավ բոլոր իրեն հնազանդողների համար հավիտենական փրկության պատճառ եղավ։ Եբրայեցիներ 5:7 այս Հիսուսը լավ, ով է այս Հիսուսը։ Աստվածամարդ, Աստված, թե մարդ։ Ով է այս Հիսուսը։ Մարդկանց բոլոր որդիներից ամենահեզը եւ ամենախոնարը, բայց խոսում էր ամպերով, Աստծո փառքով վերադառնալու մասին։ Ով էր այս Հիսուսը։ Նրա խստությունից չար ոգիներն ու դևերը սարսափած աղաղակում էին ու դուրս փախչում, բայց նա այնքան մտերմիկ էր, այնքան մեղմ ու հասանելի, որ մանուկները վազում էին նրա մոտ, փոքրերը հանգիստ էին գտնում, օրհնվում էին նրա գրկում։ Ով էր այս Հիսուսը։ Նրա համեստ ներկայությունը, գյուղական, հասարակ, հարսանեկան արարողությունը դարձրեց մի շքեղություն, աննախադեպ շքեղություն ու ջերմություն, կարծես արեգակը հյուրընկալվել էր հենց այդտեղ։ Ով էր այդ Հիսուսը։ Ոչ ոք կիսով չափ գոնե այնքան կարեկցող ու գթած չէր մեղավորների հանդեպ, բայց ոչ ոք երբեք այդպես կրակոտ ու անփող զիջում չխոսեց մեղքի դեմ։ Ջախջախված եղեք գնա չի փշրի, արկածյալ պատրույկը չի հանգցնի։ Նրա ամբողջ կյանքը սեր էր։ Նրա ամբողջ կյանքը սեր էր, բայց նա հանդիմանում էր հպարտներին ու ամբարտավաններին, ասում էր, ով ձեզ ասեց, որ դուք կարող եք խուսափել դժոխքի դատապարտությունից։ Նա ամենամեծ երազողն էր, ամենաշատ տեսիլքներ տեսնողը, բայց բոլոր ժամանակների ամենախիստ ռեալիստներից ամենամեծ ռեալիստը հենց ինքն էր։ Նա բոլորին ծառայ էր,
Լվան մեր աշակերտների ոտքերը, բայց սեփականատիրոջ իրավունքով մտավ տաճար ու դուրս արեց առևտրականներին, իսկ վաճառողները իրար վրա էին ընկնում նրա երեսից փախչելով, որովհետև տեսնում էին նրա աչքերում վառվող այդ գիզիչ կրակոտ սուրբ կրակը, որովհետև գրված է քո տան նախանձը կերավ ինձ։ Ինչպես կասի եկեղեցու հայրերից մեկը նա փրկեց ուրիշներին, բայց ամենավերջում չփրկեց իրեն։ Ու պատմության մեջ երբևէ լսված չէ հակադրությունների այսպիսի միասնություն, որին մենք բախվում ենք բոլոր ավետարաններում։ Հիսուսի առեղծվածը աստվածային անհատականության առեղծված է։ Սա այն Հիսուսն էր, որ հաղթեց աշխարհին ոչ թե խուսափելով կորստից, ցավից, անգամ մահից, այլ նա մտավ դրա մեջ, նա անցավ դրանով ու հենց այդպես հաղթեց։ Ու այն աննախադեպ ու անզուգական աղոթքը, որ նա աղոթեց Գեթսեմանի պարտեզում, ոչ թե իմ կամքը, այլ քո, նա կարող էր աղոթել իր կամքը, բայց քո կամքը, Հայր, ասեց նա։ Ու մեր մարդկային բանականության համաձայն, երբ նա դուրս եկավ այդ աղոթքից, պետք է ամեն բան ուրիշ կերպ լիներ, բայց նա դուրս եկած ու դահիճներ եկել են իրեն ձերբակալելու, ինչպես Դանիելը դուրս եկավ աղոթքից ու հայտնվեց առյուծների գուբում։ Ինչպես Պետրոսը աղոթող, քարոզող, ավետարանող մարդ, բայց հայտնվում է բանտում, որից ելք չկա։ Ահա Հիսուսը դուրս եկալիս այդ դահիճների մոտ։ Ու նա պետք է անցնի իր կյանքի ամենածանր շրջանը։ Ու ոնց որ նրան հարցրեցին, հարցը մնում է նույնը. ուր է Հիսուսը։ Ուր է քո Հիսուսը։ Քեզ էլ են հարցնելու, բա ուր է քո Հիսուսը։ Բա որ այդքան աղոթում ես, այդտեղից ծառայում ես, այդ Աստծուն, ուր է քո Հիսուսը։ Հարցը միշտ նույնն է եղել, միշտ հնչելու է։ Սպառվեց քո քրիստոնեությունը։ Այդ էր քո Աստվածը, ուր է քո Հիսուսը։ Ու դա Աստված, որ մենք էլ լինենք նրա նման։ Ու երբ կհնչի հարցը մեզ, մենք քայլ կանենք ու կասենք ես եմ։ Որովհետև ավելի մեծ է նա, ով ինձ անում է, քան նա, ով աշխարհում է։ Ու դա չի նշանակում, որ վերջել իմ կյանքում նեղություն, փորձություն, դժվարություն չի լինելու, այլ նա, ով անցավ այս ամբողջ ճանապարհը, նա, ով փրկեց բոլորին, բայց ինքը իրեն չփրկեց, մտածված, հենց ինձ համար, հենց նա ինձ հետ է իմ պայքարում, որովհետև լավ չէ մարդուն մենակ լինել։ Նա ինձ հետ է, նա ինձ առաջնորդում է, նա ինձ զորացնում է, նա ինձ վեր է կացնում է մոխրի մեջ, ինձ հետ է, անպատվության մեջ էլ ինձ հետ է խավարում, ինձ հետ է։ Նա ինձ հետ է, իմ պայքարում։ Ու նա անցավ այդ ամբողջ ճանապարհը ցավի ու մեղքի ու անարգության, անպատվության ու հասավ մինչև խաչ։ Իմ եւ քեզ համար։ Եվ Աստծո որդին մահացավ։ Սա անհերքելի է, քանի որ անհեթեթ է։ Եվ նա թաղվեց եւ հարություն առավ, սա հավաստի է, քանի որ անհնար է։ Տերտուլիանոսի խոսքերն են, Աստծո որդին մահացավ։ Անհերքելի է, քանի որ անհեթեթ մի ճշմարտություն է սա, նա թաղվեց անգամ ու հարություն էլ առավ, սա հավաստի է։ Սա չի կարող որևէ քննության ենթարկվել ու անհավաստի համարվել, որովհետև անհնար մի բան է, որ հնարավոր է միայն Աստծո որդուն։ Նա մեզ հետ է մեր պայքարում։ Ու երբ կհասնենք այդ վերջում, ճանապարհի վերջին, երբ կհասնենք, ես ու դու հետ հայացք կձգենք ու կասենք Աստված այստեղ էր։ Ես չգիտեի։ Ես գիտեի պատահականությունն է։ Ախր նենց հանկարծ տեղի ունեցավ, հանկարծ ցավը թողեց։ Հանկարծ երեխես ասեց գալիս եմ եկեղեցի, հանկարծ ամուսինս ասեց վերջ, իրար հետ գնում ենք Աստծո տուն։ Հանկարծ աշխատանքից վայրից զանգ ստացա, հանկարծ նենց օրհնություն եղավ, ախր չէ, այնքան պատահական, լրիվ պատահական։ Ախր անգամ պատահականություն բառը Աստված հենց ինքն է հորինել, որովհետև շատ հաճախ նա ուղղակի նախընտրում է մնալ անանուն։ Աստված այստեղ էր, իսկ ես չգիտեի։ Ինչու՞,
որովհետև լավ չէ մարդուն մենակ մնալ։ Ուրեմն Տերը մեզ հետ է մեր պայքարում։ Եվ կրկին սա բացառապես չի նշանակում, որ այլևս չեն լինելու դժվարություններ, իրենք միշտ են լինելու, բայց մենք պիտի նայենք մեր այսօրվա իրականությանը, սիրելիս քրիստոնեությունը կենդանի է։ Քրիստոս բավական է, որ վառի մեր միջի կրակը, բավական է, որ այդ ճրագը, որ նա մեզ օգնում է վառ պահել, դա իզորու է մեզ օգնել անցնելու ամեն խավար, ամեն երազանք, ամեն խոստմունք, ամեն տեսիլք, որ նա տվել է, նա իրականացնելու է, երբ մենք աղոթքով ու հավատքով կանգնենք նրա առաջին ու հաղորդակցվենք նրա հետ, նա չի թողնի, որ մարի զոհասեղանի կրակը, ջախջախված եղեգը նա չի փրշի արկածյալ պատրույգը, չի հագցնի, նա սեր է, նա հավիտենապես բարեխոս է մեզ համար, նա մեզ զորացնում է, մենք հետ կնայենք ու կտեսնենք, որ կա դեռ Քրիստոս, որ զորացնում է, կա մխիթարիչ, ով օգնում է, կա ուրախություն լացից հետո, կա անթառամ պսակ պայքարից հետո, պայքարի վերջում կա Աստված, որ արժան է խոնարհման, եւ կա Հայր, որ բարձենում է։ Վերջերս կարդացի մի հոդված, մի երիտասարդ մոտենում է իր հովվին ու այնքան կաշկանդված ու հուսահատված ասում է, այնքան ժամանակ աղոթում եմ, ես ինչ խնդրի համար ու ոչինչ չի լինում, այնքան կոտրված էր, ով իրեն մի հարց է տալիս, ասում է, որդիս, եթե հիմա այսքան վերապրումներից, այսքան աղոթքից հետո դու չես ստացել պատասխանիր անկեղծ, պատրաստ ես արդյոք դու ուղղակի թողնել Աստծուն եկեղեցին, ուղղակի գնալ ապրել ոնց որ բոլորը։ Ոնց որ բոլոր մարդիկ ուղղակի մի կյանք ենք ապրում, ուղղակի անցկացնես այդ ընթացքը, ասում է, ոչ, հովիվ ինչ ես ասում, ասում է, ինչու։ Երիտասարդն ասում է, իմ Աստծո համար։ Ու ովը պատասխանում է, դու պատկերացնում ես, թե այս պահին ամբողջ երկինքը ու Հայրը ինչպես են բարձենում, որ դու թեև չես ստանում պատասխան, թեև թվում է անհույս է, անվերջանալի է քո պայքարը, բայց ասում ես, իմ Աստծո համար։ Ես կլինեմ եկեղեցում, իմ Աստծո համար, ես կծառայեմ, իմ Աստծո համար, ես կզոհաբերեմ, իմ Աստված արժան է խոնարհման։ Աստված բարձենում է։ Մենք ետ քաշվողներից չենք, որովհետև ամեն մեկով եթե քաշվում նրա անձը չի հավանում։ Ուրեմն ապրենք այնպես, որ ոչ միայն արժանանանք այդ անթառամ պսակին, այլ որ Հայրը բարձենա։ Ոչ թե նա ասի, բա իմ որդին, այլ ասի իմ որդին։ Լավ է, բարի եւ հավատարիմ ծառա։ Հայտնապես մեծ է Աստվածապաշտության խորհուրդը։ Աստված հայտնվեց մարմնում, արդարացավ հոգով, երևեցավ հրեշտակներին, քարոզվեցավ հեթանոսներին, հավատացվեցավ աշխարհքում եւ վերացավ փառքով։ Ու այս նույն Հիսուս Քրիստոսը, որ այսպես վերացավ ամպերի վրա, հենց այդպես էլ փառքով վերադառնալու է։ Իմ ու քո ետևից։ Դեռ զորություն կա Հիսուսի անվան մեջ։ Աստված է, Աստված դեռ Աստված է, Աստվածաշնչում, Աստված է վերը երկնքում ու վայրը երկրի վրա ու իմ ու քո սրտում։ Ու երբ չգիտես ինչ աղոթել, բոլոր աղոթքները սպառված կլինեն, ասում ես բրծել եմ, վերջացել եմ, շատ լավ է։ Հիմա վերստին կծնվես Քրիստոսի մտքով ու նրա նմանությամբ ու կանցնես այս ասպարեզն ու ընթացքը, ինչպես նա անցավ, որովհետև նա քեզ հետ է քո պայքարում։ Կարդա Աստվածաշունչը։ Դանիելը, Եղիան, Պետրոսը ու բոլորը մարդու որդին, նրանք մարդիկ էին, որ ես ու դու այսօր կարանք իրագործենք այն ամեն ինչ մեր առջև է, հանուն նրա փառքի, իտես բոլորի ու իլուր աշխարհի։
մի երկրում արգելված էր քրիստոնեությունը եւ աստվածաշնչերի մուտքը արտադրություն առհասարակ ու մի քանի հոգանոց խումբ միսիոներների ուղակի ընդհատակյա զբաղվում էր աստվածաշնչերի արտադրությամբ ու գաղտնի կերպով իրենք բաժանում էին այն մարդկանց, ովքեր դրա կարիքն ունեին։ Մի անգամ նրանք էլի շատ սահմանափակ քանակությամբ աստվածաշնչեր են արտադրում եւ գիշերով ուղակի դուրս են գալիս, որպեսզի տեսնեն, թե ում պետք է դա բաժանեն ու հանկարծ այդ մթության մեջ մի մարդ է իրենց դուրս գալիս, իրենց մեքենայի առջև կարծես դուրս է թռչում, իրենք վախենում են, մութ է ու գիշեր է ու այս մարդը նայում է իրենց ու ասում է դուք աստվածաշունչ ունեք։ Այս մարդիկ վախենում են, որովհետև կարծում են, թե տեղի քաղաքացիներից կամ միգուցե ոստիկաններից որևէ մեկն սկսում են հերքել, չէ, այսպես բաներ, այս մարդը նորից նայում է իրենց ու շատ խիստ ու շատ լուրջ հաստատակամ, այսպես վճռական ձայնով ասում է դուք աստվածաշունչ ունեք։ Ինձ Աստված է ասել, որ դուք աստվածաշունչ ունեք։ Ու նրանք հասկանում են, որ սա այլ դեպք է ու պատմում են ամեն ինչ, որից հետո ու այս մարդն ասում է մի քանի օր առաջ աղոթքում Աստված իրեն ասում է, որ մի քանի օրից իրենց համար այդքան պետքական աստվածաշունչերը կգան ու կհասնեն իրեն, իսկ իրեն պետք էր ընդամենը այդ օր այդ ժամին լինել այդ փողոցի վրա։ Ու այս մարդիկ ուրախանում են, փառք են տալիս Աստծուն, վերջ հանձնում են այդ երևի պարկը, չգիտեմ, որով մի քանի այդ աստվածաշնչերն են ու հանձնում են նրան, ու այս մարդը իրենց է տալիս ինչ որ քանակի գումար, ասում է մեր գյուղում, երբ ես զգուշացրեցի, որ աստվածաշունչ եմ բերելու, որտեղ Աստված խոստացել է, մենք ամեն մեկով ինչքան միջոցներ տրամադրեց, այսքանն է մեր հնարավորությունը, երբ իրենք վերցնում են, այդպես հաշվում են, տեսնում են ճիշտ ինչքան իրանք ծախսել են իրականում այդ աստվածաշնչերի արտադրության համար։ Ու մինչ այս մարդը կան հետանար խավարում, իրենք հետևից գոռում են կանգնեք, չիմացանք անունը, մենք կգանք, կօգնենք, կքարոզենք, որն է ձեր գյուղը, ասեք, կգանք։ Այս մարդը շրջվում է նայում է իրենց, ասում է աստվածաշունչը կքարոզի։ Աստվածաշունչը քարոզում է։ Աստվածաշունչը կենդանի է։ Աստծո խոսքում դեռ կա զորություն։ Հիսուս բավական է։ Հիսուս բավական է քո տեսիլքին, քո երազանքին, քո խոստմունքին ու մարգարեությանը։ Եթե մեզ պետք է հավատքը պահել, կամ մի ճանապարհ, Աստծո խոսքով աղոթքը, Աստծո հոգով աղոթքը, որովհետև նա անբարբար հառաչանքով բարեխոս է լինում մեզ համար ու միայն այդ կերպ մենք հաղորդակցվում ենք նրա հոգուն, միաբանվում ենք նրան ու անկախ նրանից թե ինչպիսին է մեր աղոթքի պատասխանը ու մեր իրավիճակի ելքը, նա արժան է փառքի ու խոնարհման, ուրեմն թող սուրբ լինի նրա անունը ու թող գա նրա արքայությունը, այն թագավորությունը, որ չունի սկիզբ, բայց հավիտենականության մեջ է հաստատված։ Ամեն։